Անունոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն Այսօրվա մեր խորհրդածության նյութը պիտի լա Քրիստոսի լերան կարոզի ներածությունը Որում մեջ մեր Տեր Իսուս Քրիստոս Մատթեոսի ավետարանի 5-7-րդ գլուխներու մեջ գսե Ժողովուրդը գամած գամած սկսած էին հետևիլ իրեն Եվ ահա գսե լեր բարձրացավ Եվ սկսավ կարոզել Կարոզներու մեջ Քրիստոսի ամենե ընդարձակագույնն է Մատթեոսի ավետարանի սկիզբը դեղված լերան կարոզը Կարոզին անունը պայմանավորված է վայրին հետ Լերան վրա Հիսուս կարոզեց Եվ մինչև այսօր Գապարնայումի մեջ այդ լերը կգոչվի Երանիած լեր Խրիմյան այրիկ շատ գեղեցիկ երբով կփնորոշե այս կարոզը Եվ գսե այդ օր Քրիստոս լերան վրա երկնքի արքայության մարգարիտները կբաժներ ժողովրդին եւ անխդիր Եվ գսկսի իր կարոզության Քրիստոս իր կարոզը գսկսի ինը երանիներով որոնց նպատակն էր մարդը փոխագերբել եւ սրբացնել Քրիստոսի արդասանած երանիները իրակորձելու համար նախ կարևոր էր հոգեւոր կյանքի մեջ աստիճանավորապես բարձրանալ խորանալ որպեսզի գարենային իրակորձել Քրիստոսի խոսած ինը երանիները Հիսուս գուզեր ժողովուրդը սրբացնել եւ ցույց տալ երկնքի արքայության ճանապարհը իսկ մյուս կողմը նորմդիր արաքելական խումբին գուզեր հիշեցնել վստահեցնել թե իրեն հետևիլը շադալթյուրին ճանապարհ չէր որովհետև հալածանքներու պամպասանքներու եւ դժվարություններու պիտի հանդիպեին արաքյալները Առաջին վարգյանեն իսկ ուզեց դեղյակ բահել արաքյալները թե ինչպիսի արաքելություն մը գսպասեր զիրենք Ուրեմն Քրիստոսի լերան կարոզի սկիզբի ինը երանիները նաև արաքյալներուն համար եղավ իրենց արաքելական գործունեության նախաքիծը եւ անոր համացայն անոնք պատրաստվեցան եւ սկսան աշխատանքի Երաններուն մեջ են Քրիստոս մեզի սորվեցուց որ կյանքի իմաստը ընդրելու մեջ չէ այլ աշխատանքով զողությամբ զայն իրակորձել մեր կյանքին մեջ զայն իմաստավորել մեր կյանքին մեջ արաքինությամբ եւ ազնվությամբ Ինը երանիները ճշմարտություններ գայտնեն մեզի Գամ գներգացնեն ինը հատկանիշները որոնք երկնքի արքայության քաղաքացիներ եւ ժառանգորդներ պիտի դարձնեն մեզ Ուրեմն Հիսուսը սկիզբեն կբատկամե եւ գսե թե ով որ երկնքի արքայության քաղաքացի գուզելալ այս պայմանները պետք է ամփոփացնե Նախ ասեմ որ այս ինը երանիները այդ օրերուն մարդոց կողմէ ընդունված էին որպես չագերդավոր ինը դգարություններ մարդկային ընկերության մեջ եւ այդ հատկանիշներ ունեցողները բոլոր շբրդված էին մարդկային ընկերութենեն դուրս անընդունելի էին ճիշտ անոր համար բողոսարակյալ շատ գեղեցկորեն կբացադրէ այդ օրվա մդայնությունը եւ գսէ հույները իմաստության մեջ գուզեն փնդրել ազդու արքայությունը իսկ հրոմիացիները ուժի մեջ գուզեն փնդրել ազդու արքայությունը իսկ մենք քրիստոնյաներս մեզի համար ազդու արքայությունը խաչյալ Քրիստոսի գյանքն է
եւ անոր պերած հարութեան հույսը մեզի հավատացիալներուս։ Առաջին երանին մեր Տեր Հիսուս Քրիստոս սկսե երանի հոգիով աղքատներուն, որովհետեւ անոնց է երկնքի արքայությունը։ Եթե հարց տանք մենք մեզի սելու համար, թե որոնք են հոգիով աղքատները, որովհետև ժողովրդական առածմը գա, որ գսե և շատեր գհետևին, մարդու հոգին պետք է հարուստ ըլլա։ Բայց Հոս Քրիստոս գսե աղքատ հոգիով մարդոց համար, որովհետև անոնք երկնքի արքայությունը պիտի ունենան իրենց կյանքին մեջ։ Բնականաբար Հիսուս չակ նարգեր անոր, որ նույթապես դգար է։ Հիսուսը սել գուզե, ով որ նույթական հարստության վրա գտնե իր հույսը, չի գրնար Աստծո արքայությունը մտնել, որովհետև անոր հոգին նույթին կապված է, իսկ ով որ իր հույսը Աստծո վրա գտնե, նույթականեն շատ թյուրությամբ գրնա հրաժարիլ։ Երկրորդ երանին գսե երանի սկավորներուն, որովհետև անոնք Աստուծո մե մխիթարություն պիտի գտնեն։ Որոնք են սկավորները։ Բնականաբար Աստուծո հավատարիմ այն անձերը, որոնք աշխարհի մեղքին, բղձություններուն, սպանություններուն եւ բոլոր մյուս չարիքներուն համար սկացողներն են։ Հետևաբար միայն ննջեցյալներու համար չենք սկար մենք, այլ նաև գսկանք աշխարհի բոլոր չարիքներուն, բոլոր բղձություններուն, բոլոր անիրավություններուն։ Եվ հետևաբար Հիսուս անոր համար գսե երանի անոնց, որոնք այս աշխարհի չարիքներուն, բղձություններուն, մարդասպանություններուն համար գսկան։ Ինչպես նաև գաղոթեն, որ Աստված այդ չարիքները հերացնե այս աշխարհեն, եւ անոնք գաղոթեն նաեւ աշխարհի խաղության եւ բժշկության համար։ Երրորդ երանին գսե երանի հերզերուն, որովհետեւ անոնք պիտի ժառանգեն երկիրը։ Խորքին մեջ եթե մտածենք, թե որոնք են հեզերը, բնականաբար պիտի իմանանք, թե հեզությունը հոմանիշն է խոնարհության, մարդոց հետ հարաբերության գապված նգարակրային հատկանիշ է։ Առաքինություն մնե, որ մարդ գիտակցաբար ձեռք կբերե ձայն, եւ Հիսուս կսե հեզերը պիտի ժառանգեն երգիրը եւ երգնքի արքայությունը։ Չորրորդ երանին երանի անոնց, որոնք արդարության կաղցն ու ձարավ ունին, որովհետև անոնք պիտի հակենան։ Որոնք են անոնք, որոնք արդարության կաղցն ու ձարավը ունին այս աշխարհի մեջ։ Արդար են այն մարդիկը, որոնք մեղք է, անորույնություն է, չարիք գործել է, հերու են։ Ուրեմն արդարը այն մարդն է, որ անմեղ է, Աստուծո փրկության եւ անոր ծրագրին իրագործման սադարողները, երեւ իրենց անձերով Հիսուսի գապվածները, Հիսուսի մեջ տեսնելով արդարության կաղցն ու ձարավի հակեցումը։ Հինգերորդ երանին երանի ողորմազներուն գսե, որովհետեւ անոնք Աստուծո ողորմությունը պիտի գտնեն։ Որոնք են ողորմազները եւ ինչ կհասկնանք ողորմած ասելով։ Մենք սովորաբար ողորմած գսենք մեր ննջեցյալներուն, բայց Քրիստոս բնականաբար ննջեցյալներու մասին չէ, որ գակնարգե։ Ողորմած կնշանակե ողորմություն ընող, բարիք ընող, մարդոց գարիքին, դժվարություններուն, նեղություններուն հասնող եւ օժանդակող։ Աստված գսե ողորմություն ուզեմ եւ ոչ թե զոհ, որովհետեւ նախաքրիստոնեական շրջանին զոհ մատուցանելը նաեւ ողորմության խորհրդանիշ էր։ Բայց Հիսուս եկավ Թանիել Մարկարեի
խոսքերը մեջբերեց այս հատվածին մեջ, եւ ասավ, ես ողորմություն ուզեմ եւ ոչ թե զոհ։ Հետեւաբար Հիսուս երբ կսե ողորմություն ուզեմ, պետք է հասկնանք բարեգործություն եւ զոհագործություն։ Աշխարհաշունչին մեջ բուն ողորմածը ինք մեր դեր Աստվածն է։ Հետևաբար այն անձը, որ գուզե Աստուծո նմանել, պետք է ողորմած եւ բարեգործ լալ իր կյանքին մեջ։ Վեցերորդ, Երանի անոնց, որոնք սիրտով մաքուր են, որովհետեւ անոնք զաստված պիտի տեսնեն։ Որոնք են սիրտով մաքուրները, եթե հարցնանք, պիտի իմանանք, թե անոնք, որոնք սիրտով մաքուր են, երբ աշխարհի գադարածը կա, Աստուծո հետ պիտի ըլլան, այնպիսի դեսությամբ եւ մդերմությամբ, որ զիրենք Աստուծմե բաժնող այդ բադնեշը եւ բադվարը վերացած, չկացած պիտի ըլլա, որովհետեւ մեղքերը վերացած պիտի ըլլան այս աշխարհի մեջ են, եւ մենք ուղագի պիտի Աստված տեսնենք մեր մերկ աչքերով, եւ անոր հետ պիտի շարունակենք մեր հավիտենական կյանքը երկնքի արքայության մեջ։ Յոթներորդ Երանին գսե Երանի անոնց, որոնք խաղաղության հաստատումին համար գաշխադին, որովհետեւ անոնք Աստծո որդիներ պիտի կոչվին։ Հիսուսի ակնարկած խաղաղությունը հոգևոր խաղաղություն է։ Անի գա սովորական դամ աշխարհի խաղաղության հետ չի վերաբերիր։ Արիտոմ Հիսուս ասավ, ձեզի խոսեցա, որպեսզի ինձ մով խաղաղություն ունենաք։ Աշխարհի վրա նեղություն պիտի ունենաք, բայց քաչալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Հովաննու ավետարանի 16-րդ գլխուն 33-րդ համարը շատ հստակորեն գբացադրե։ 8-րդ Երանին եւ 9-րդ Երանին խորքին մեջ մեկ երանություն է, որովհետեւ 8 եւ 9-րդը հալածանքի եւ դարաբանքի մասին է ասելով։ 8-րդ Երանիով Հիսուս իր բոլոր հետևորդներուն կհայտնե, թե անխուսափելի օրեն պիտի հալածվին։ Ան իր առաքյալներուն եւ իրեն եկողներուն սկիզբեն իսկ ուզեց, որ սխալ դպավորությամբ եւ անիրական հույսերով չհետևին իրեն։ Ան հայտնապես ասավ, որ իրեն հետևիլը թյուրին չէ, իրեն հետևիլը պշոտ ճանապարհն է, սակայն անգասկած եւ վստահորեն դեպի սրբություն գարաճնորդ է իրեն հետևողներուն։ 9-րդ Երանին գսե, Երանի ցեզի, երբ մարդիկ գնախադեն եւ գհալածեն ցեզ, գամ սդելով ձեր մասին ամեն տեսակի զրբարդություն գնեն, իմ հետևորդներս ըլլալնուտ համար, ծնծացեք եւ ուրախացեք, որովհետեւ ձեր վարձադրությունը մեծ է երկնքի մեջ։ Հիշեցեք, որ նույն ձևով հալածանքի ենթարկվեցան ձեզ մի առաջ աբրող բոլոր սուրբերը եւ մարգարեները։ Ուրեմն Հիսուսի հետևիլ կնշանակե հալածանքի ենթարկվիլ, արդարության համար հալածվիլը Քրիստոսի համար հալածվիլ կնշանակե։ Ան որ արդարության համար կհալածվի, վարձադրությունը Աստուծմե պիտի տեսնե եւ Աստուծմե պիտի ստանա։ Անոր վարձադրությունը մեծ է երկնքի արքայության մեջ, որով օրդնյալ եք եւ օրդնյալ եղերուք հիմա հավիդյանս հավիդենից։ Amen.